հայրենական արտադրանք բարձրորակ մրցունակ գին։ Ահա թե ինչ առաջարկում արդեն տասնյակ տարիների փորձ ունեցող երկաթբետոնե կոնստրուկցիաներ արտադրող NLS ընկերությունը։ Ընկերությունը հավատարիմ մնալով իր սկզբունքներին, սպառողին առաջարկում է միայն ամուր եւ վստահելի արտադրանք, որը երաշխավորված է տարիների փորձով։ Երկաթբետոնե օղակներ, դիտահորեր, դիտահորի ծածկեր, երկաթբետոնե հենասյուներ, երկաթբետոնե վաքեր, բետոնե հիմնակարեր, երկաթբետոնե սալեր, աստիճաններ։ Բարձրագարկ հումքից պատրաստված երկաթբետոնե կոնստրուկցիաների չափազանց մեծ եւ որակյալ տեսականին միշտ կարող եք գտնել NLS ընկերությունում։ Իդեպ ընկերության կողմից արտադրված երկաթբետոնե կոնստրուկցիաները համապատասխանում են գոստին։ Ընկերությունում աշխատում են երկար տարիների փորձ ունեցող մասնագետներ, ովքեր նորարական տեխնոլոգիաներով մեծ պատասխանատվությամբ եւ սիրով կատարում են իրենց մասնագիտական աշխատանքը, հոգալով սպառողների հարմարավետության եւ ապահովության մասին։ Վստահեք տարիների փորձին, ընտրեք լավագույնին, NLS։